երբեք չէի պատկերացնի, որ ցեղասպանության վավերագրող կլինեմ։ Արցախից Հայաստան են տեղափոխվել ավելի քան 100,000 մեր հայրենակիցներ, եւ ես որպես լրագրող գտնում եմ այդ ընտանիքները, իրենց պատմությունն եմ արցանագրում, նաեւ իմ արտասահմանյան գործընկերների համար թարգմանություններ եմ անում, եւ այդ հարցազրույցները ոնց կա, այդպեսի իմ ալիքում կտեղադրեմ, սիրելի բարեկամներ, եւ համբերատար եղեք, որ հանկարծ ինչ-որ մի բան այն չլինի, ձեզ դուր չկա, դա ուղղակի թարգմանությունների կարող է խնդիր լինել, իսկապես այս պայմաններում էմոցիաներից զերծ մնալը շատ դժվար է, բայց աշխատում ենք։ Հիմա հերթական ընտանիքի մասին տեղեկություններ հավաքեցինք, վավերագրեցի, եւ դուք շուտով կտեսնեք այդ պատմությունները, լինելու են հայերեն եւ ռուսերեն, այնպես որ կարող եք նյութերով կարող եք կիսվել եւ ինչքան աշխարհը իմանա, թե ինչ է կատարվել արցախցիների հետ, ավելի լավ, որովհետեւ մեր թշնամիները ներկայացնում են այս ամենը, իբրև թե մենք ենք ահաբեկիչները, կարծես թե հիմար էին, գիժ էինք, մենք մեր երկրից փախանք, բայց ավելի մանրամասն իհարկե ռեպորտաժներում բաժանորդագրվեք Նարինե Կիրակոսյանի YouTube անալիքին, եթե չեք բաժանորդագրվել դեռ, եւ մեկնաբանություններում խնդրում եմ նշեք արցախցիների հետ կապված այլ ինչ պատմություններ ունեք, որովհետև այն ինչ որ 100 տարի առաջ է եղել, մեր հիմա էլ է նույն պատմությունը լինում, մենք պետք է հասկանանք քանի զոհ է եղել եւ ոնց է եղել, ինչքան էլ որ ծանր չլինի, հասկանալի է, որ այս տարածաշրջանում մեծ թուրքական պետություն ունենալու բազմամյա ծրագիրն են իրականացնում, բայց ամեն դեպքում նաև մեր սխալը կա, մեր ազգի սխալը։ Առայժմ այսքանը, շուտով կմոնտաժեմ, ձայնային այդ հնչյունային խնդիրները կսարքեմ, այդքան դյուրին չի։ Ահա այս անգամ Արագածոտնից ենք վերադառնում, այս տարբեր մարզերով են տեղափոխված արցախցիները, իրենց այս պահին կարևորը, որպեսի դրսում չթողնենք մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ։